Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արևմտյան Հայաստանն։ Ադրբեջանը ապատեղեկատվությամբ կկողարկի հրաթաթարի և մարդասիրական իրավունքի խախտումները, Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարություն։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարման 34 նոր թեպ գրանցվել է, վարակագիրներու ընդհանուր թիվը հասած է 770-ի։ Անկարան սողացող անչադում գերագանացն է Իդլիբի մեջ օգտագործելով կորոնայի համաճարակը։ Այսօր Խրիմյան հայդիկի 200-ամյակն է, այսօր համացանցի օրն է։ Արևմտյան Հայաստանի մեջ կորոնավարակի պատճառով նոր կանխարգելիչ միջոցառումներ կձեռնարկվին։ Վան նահանգի 30 խոշոր քաղաքներ են ներառյալ Վան քաղաքեն մուտքն ու ելքամփոխության պարգևած է։ Արգելքը, որը այդարարվեր է սկզբնական 15 օրվա համար համաճարակի աշխուժացման, բարակային բիլի շարունակվի։ Երեկոյան ժամերուն Սեփասիո Իմրան լքավարի մեջ ըսկսացյունը գշարունակե իր աստեցությունը։ Ցյունի դեղումներն ետքավարի գետրոնն ու բարձրաթիր վայրերը պատվեր են ցյունի հաստ շերտով։ Ուրֆայի մեջ գտնվող պատմական քարահան թեպեն, որ գբատկանի նեոլիթյան ժամանակաշրջանին և նման է Բորդասարին, գհավակնի թարնալու Արևմտյան Հայաստանի նոր թեմքը։ Այստեղ գտնվին 250 հատ թիացև ցիցքարեր, անցյալ տարի սկսված բեղումները մեծ ոգևորություն հարաճածուցեր են։ Այստեղ ծրագրավոր վերեր բեղումներ կատարել Կարնան, սակայն եղանակային պայմաններուն և կորոնավարակի թեմ առնված միջոցառումներու պատճառով գործընթացը հետաձգվել է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության մամուլի խոսնական Նախտալյանը թադաբարտելի համար էր Ադրբեջանի իշխանություններու կողմէ հայ-ադրբեջանական սահմանին, ինչպես նաև Արցախի և Ադրբեջանի միջև շփման քիզին եղած իրացրության վերաբերյալ բարբերական գեղձտեղեկատվության տարածումը, որու նպատակն է քողարկել կամ արդարացնել իր կողմէ հրաթաթարի գարկի և միջազգային մարդասիրական իրավունքի խախտումները։ Աննա Նախտալյանը հիշեցուցեր է, որ մարտի 30-ին ադրբեջանական զինված ստորաբաժանումներու կողմէ հրաթաթարի խախտման հետևանքով վիրավորվել են Դավուշի շրջանի Ոսկեվան բնակավայրի անչապահաս բնակիչն ու երկու զինծառայողներ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության մամուլի խոսնակի մեկնաբանության մեջ նշված է նաև, անկամը ևս կընդգծենք, որ հանձնարությունը հարգելու ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու և ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարի գոչերը, և այս ժամանակաշրջանին խստորեն պահպանելու հրաթաթարը ու ցերն պահմանալու որևէ սատրիչ գործողությունները։ Հայաստանի մեջ ապրիլի 4-ի թրությամբ հաստատվել է կորոնավարակով ախտահարման ևս 34 թեպք, հաստատված թեպքերու ընդհանուր թիվը 770 է։ Այսօր մասին կդեղեկացնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը, իսկ աշխարհի վրա վարակվածներու առաջադարը Միացյալ Նահանգներն է, որ գհավակնի թարնալու կորոնավարակի համաճարակի նոր էպիկենտրոն։ Այստեղ կորոնավարակի հաստատված թեպքերու թիվը արդեն գերազանց 245,000-ը, մահացածներու թիվը 6,000-ը։ Սպիտակ տան բժշկական փորձակետներու կանխատեսումներու համաձայն առաջիկա օրերուն կսպասվի թերևս ամենածանր շրջանը, հակառակ խիստ սահմանափակումներուն երկրի մեծ զոհերու թիվը կգրնահասնի 100,000-ին մինչև 240,000-ի։ Թուրքիան բարբերաբար ռազմական սարքերով և շինանյութերով շարասյուններ կուղարկե Իդլիբ, ինչպես նաև գոգտագործե քրոհայինները M4 Լատակիա Հալեպ մայրուղի վրա սատրանքներ իրագործելու նպատակով։ Արևելակետ Անդրեյ Օնդիգովը թաշնային նորություններ ու գործակալության տված հարցազրույցի ժամանակ ասել է, որ Անկարան հնարավոր է, որ համաճարակի քողի տակ փորձե արգիլափակել M4-ի երթևեկությունը և հաստատվել Իդլիբի շրջանին։ Վերջին օրերուն սուրյո բնակիչները լուսանգարեր են թուրքիո զինված ուժերը ու քանի մշարասյունը, որոնք քաֆեր լուսին սահմանային անցումով գշարժին Իդլիբի ուղությամբ։ Շարասյունը ներվերը մեծ բետոնե բատնեշներով և ծանր ռազմական սարքերով, հիմնականը հրասայլերով։ Թուրքիան Իդլիբի մեջ ունի իր շահերը։ Երբ Դամասկոսը վերստին վերահսկե Իդլիբը, պիտի բարձրացվի Սուրյո Հյուսուսին, Աֆրինի և Ալ-Բաբի մեջ թուրքական զորքերու արգայության նպատակահարմարության հարցը։ Այդ պատճառով Անկարան կցանկանա երկար ժամանակ մնալ Իդլիբի մեջ, նույնիսկ ավելին ընդմիշտ։ Կարելի է ենթադրել, որ մենք գործ ունենք սողացող անչադումի հետ, և կորոնավարակի քողի տակ Թուրքիան կփորձի այդ ամենը իրագործել, գեզրափակե Անդրեյ Օնդիգովը։ Խրիմյան հայրիկը, Մգրդիչ Խրիմյան, հայարակելական եկեղեցու 125-րդ կաթողիկոսը, ծնած 1820 թվականի ապրիլի 4-ին Վանի մեջ, ուսաները վասպուրականի լիմ և գդուցանապատներու վանական դպրոցներուն մեջ, 1842 թվականին հաստատվել է Կոստանդուպոլիս, 1854 թվականին ծերնատրվել է վարդապետ, 1855-56-ին հրադարագել է արծվի վասպուրականի ամսակիրը, 1856 թվի հունիսին վերադառնալով Վանը ստանցներ է վարակավանքի վանահայրությունը, որտեղ 1857 թվականին հիմնադրել է հոգևոր ժառանգավորած վարժարան, իսկ 1858 թվականին վերսկսել է արծվի վասպուրականի հանդեսի հրադարագությունը։ 1862 թվականին Կոստանդուպոլսը հայոց պատվիարքարանի հանձնարարությամբ ստանցներ է Սուրբ Կարապետ վանքի վանահայրությունը։ Դարոնի մեջ հիմնադրել է հոգևոր ժառանգավորած նոր վարժարան, 1863-65 թվերուն հրադարագել է արծվիկ դարոնո երկշապատաթերթը,
Քարեքինի խմբակրությամբ իր ժողովրդանվեր կորզնեության համար թրկական կառավարությունը զինք հայդարարել է քաղաքականապես անբարե հույս հոգևորական եւ փագերը թբրոցնու դբարանը 1868 թվականի Սուրբ Էջմիածինի մեջ օծվեր է եպիսկոպոս 1869 թվին ընդերվել է Կոստանդուբոսո հայոց պատրիարք անոր նախաձեռնությամբ ստեղծվել է քավարահայության հարստահարությունը քնող հանձնաժողով Որու գազմած դեղեկակիրը բոսո ասկային ժողով 1872 թվին ներկայացուցեր է պարցր թուրին, այդ կորձունեությունը հարուցեր է թրկական կարավարության և Կոստանդու բոսո հայ մեծահարուսներու թշկողությունը, որում պատճարով 1873 թվականին օգոստոսին անհրաժարեր է պատրիարքութենեն։ Իբրև Բերլինի վեհաժողովի հայկական պատվիրակության ղեկավար նախապես այցելել է եվրոպական մեծ դերություններու պետական պաշտոնյաներուն և փորձեր է ցերկ բերել անոնց բարիացակամությունը հայկական հարցի լուծման համար, սակայն հիաստապված վեհաժողովի արդյունքներ են փոխել իր դիրքորոշումը և ժողովրդին ասկային ազատագրական պայքարի գոչերը։ 1879 թվին Խարիմյան հայրիկը ընդերվել է Վասպուրականի հոգևոր առաջնորդ, 1890 թվի հուլիսի 15-ին Քում Կապույցից են ետք թրկական կառավարությունը զինք աքսորեր է Երուսաղեմ։ 1892 թվի մայիսին ընդերվել է ամենայն հայոց կաթողիկոս, սակայն սուլտանը չհամաձայնած Խարիմյանին ազատելու թրկահապատականութենեն և միայն 13 ամիս անց Ռուսաստանի ցարի միջնորդությամբ անոր թույլատրել է մեկնել Սուրբ Էջմիածին։ 1893 թվի սեպտեմբեր 26-ին օծվեր ամենայն հայոց կաթողիկոս, 1895 թվին մեկներ է Սանկտ Պետերբուրգ ներկայացուցել է Նիկոլայ II ցարին Արեմտյան Հայաստանի մեջ խոստացված բարենորոգումները իրականացնելու խնդրակիրով։ 1894-96 թվականներուն Արեմտը հայերու չարտերու ժամանակ կատարել է իր արևելաքույնը։ Նույնպես օգներ է քաղաքականներուն պայմանները ստեղծել է հայրենի երկրի վերադառնալու համար։ Երանթուն պայքար մղեր է հայ եկեղեցապատկան գալվածքները բռնակրավելու մասին ցարական կառավարության 1903 թվի հունիսի 12-ի օրենքի դեմ և հոգևոր թեմական առաջնորդներուն գարկատրել է Չենթարգը Վիլադոր։ Մկրտիչ այբ պանեցի օրոք Սուրբ Էջմիածնի վանքի մեջ կառուցվել են նոր հյուրանոց, սինոդի նոր շենքը, թանգարան, նոր մատենաթարան։ Մկրտիչ Խարիմյանը քրել է բազմաթիվ հոգևոր, գերոնապարոյախոսական, հրապարակախոսական, ազգագրական աշխատություններ։ Ազգանվեր կորձունեության համար ժողովրդը զինք կոչել է Հայրիկ Բադվանունով, ամփոփված է Մայրաթորի փագին մեջ հայոց կաթողիկոսներու կողքին։ Այսօր ապրիլի 4-ին ամբողջ աշխարհով գնշվի համացանցի համաշխարհային օրը։ Նշենք, որ համացանցի ստեղծման դարեթիվն ընդունված է համարել 1969 թվականը, երբ Ամերիկա Միացյալ Նահանգներու Պաշտպանության նախարարության հիմնարկությունները մեծ մասը իրենց համակարգչային ցանցերը միավորեցին մեկ միասնական ցանցի։ Advanced Research Projects Agency Network-ի մեջ, որ կհամարվի համացանցի նախադիպը։ Սկզբնական շրջանին ցանցը կմիացնեին զայնը ստեղծող 4 գիտական հաստատությունները, բայց շուտով ցանցը սկսեց ավարակորեն աճել։ 1971 թվականին մշակվեցավ էլեկտրոնային փոստի առաջին ծրագիրը։ 1973 թվականի ցանցին միացան առաջին օտար երկրագազմակերպությունները Մեծ Բրիտանիան և Նորվեգիան, այդպիսով ցանցը դարձավ միջազգային։ 1983 թվականին ARPANET-ն սկսեցավ TCP/IP հաղորդակարգի օգտագործումը, որը կգիրարվի մինչև օրս։ Այսօր համացանցի են գոգտվին աշխարհի բնակչության 1/3-ն ավելին զայն գոգտագործեն շփվելու, վաստակելու, զվարճանալու համար։ Անթարցերը մեր կյանքի փակացուցիչ մասը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գամսար երգի բարի համույթ՝ Մայրամուտի իջավը ստեղծագործությունը։ Սարվակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։